Երեք նշան, որ 2026-ին կհասնես քո ֆինանսական նպատակներին։ Եթե այսպես էլ վարվում ես, ապա ճիշտ ուղու վրա ես։ Առաջին։ Երբ եկամուտդ մեծանում է, չես սկսում ավելացնել ծախսերդ։ Կան մարդիկ, ովքեր ունեն բարձր աշխատավարձ, սակայն միևնույն է վարկ են մարում։ Ու այս ամենը միայն այն պատճառով, որ պարզապես ուզում են հարուստ երևալ։ Ծախսերը շատացնելու փոխարեն մեծացրու ներդրումների ու խնայողությունների չափը։ Երկրորդ։ Չես գնում որևէ բան միայն այն պատճառով, որ զեղչված էր, էժան էր կամ ակցիա էր գործում։ Ֆինանսները ճիշտ կառավարելու ամենապարզ սկզբունքն է գնել միայն այն, ինչ անհրաժեշտ է։ Իսկ ցանկությունների վրա ծախսելուց սպասում ես 24 ժամ էմոցիոնալ գնումներից խուսափելու համար։ Երրորդ։ Խնայում ես ամսական եկամուտի առնվազն 10%-ը և տեղյակ ես, որտեղ ես ծախսել յուրաքանչյուր դրամը։ Կետերից քանիսին ես արդեն հետևում։ Նշիր մեկնաբանություններում։ Հետևիր մեզ, եղիր ֆինանսապես գրագետ։